Բարի լույս ասեմ իմ սիրելիներին, ամենաբարին մաղթեմ իմ յուրահատուկներին։ Մորս հետ կոֆե խմենք։ Գնամ կոֆե։ Մի հատ բաժակ վերցնեմ, բանալին։ Վայ, վայ, վայ։ Չեմ ուզում գնամ դուրս։ Այդքան իրոք հոգնացնող եղանակ ա։ Այն որ նադայել եղանք, ոչ թե հոգնեցինք, մի ծերից անձրև, մռայլ, մառախլապատ։ Պատկերացնում եմ գյուղացու գործերը ինչքան հետ անցնում։ Վախտին ես էլ էի հողուցան անում, ցանում, սարքում, մշակում, մինչև որ, մինչև որ։ Ու այս եղանակներին լավ ներվայնանում էի, լավ։ Նայեք, ցրտի խաթեր ստեղ չէի օդափոխել, ու հիմա այս ճաշի ճնշող հոտից նեղվեցի շատ, որովհետև ես սովոր չեմ, բոլորս էլ սիրում ենք էլի, չէ՞, օդափոխենք, մաքրենք, էս անենք, էն անենք, ասում եք ջուր չկա, գնամ ջուր բերեմ գամ սրանով, ջուրս բերեցի, եկա, նեբիլիտս խմեցի, եղեք եղանակի փոխվելու հետ, չէ, օր կա, որ ավելի վատ եմ զգում, ոնց այսօր, ու չեմ էլ հասկանում, թե ինչն ա պատճառը։ Տարօրինակ ձևի վատ եմ զգում։ Մաման իմ էս մեծ բաժակները ոչ մի անգամ չի սիրում։ Ես էլ սիրում եմ կոֆե սենց մեծով խմես, մի հատ խմես, մի հատ էլ մի քիչ հետո, օրվա մեջ ու վсё։ Էս իմ կոֆե։ Էդ էդպես, սիրելիներ ջան։ Այս ցուրտ եղանակը ոնց որ ձեռ ու ոտդ կապի ու ոչ մի տեղ չթողա գնաս, բայց քանի որ մեր շինարարության գործերը տան գործեր են, ոչ թե դրսի, երեկ վարպետին ասում եմ, դուռ լուսամուտ բաց թողամ, դե որ էդ քամի խաղա, ստյաժկեն լավ չորանա, էլի ասում ա, չէ, ինքն իրա չորանալու փայը հերիք ա, կչորանա։ Այսօր պետք ա գան մեդլախը խփելու։ Դեռ երեկ էր ուզում էի գնայի Վանաձոր լվացարան առնելու, իմ լվացարանը, գիտեք, քանի տարվա պատմություն ունի, երևի մի տասնը քանի, լուռումուն, ցուսուփուս հարմարվել եմ, որովհետև նախ այն ժամանակ սենց նորաոճ ու լավերը չկային, լավը ոչ թե իմ նկատի ունեմ խելացի լվացարանը, այլև ի նկատի ունեմ իրանք լավ հավեսով խորն են, չէ՞, որ նամանավանդ փագոցի սեզոնին միրգ ես լվանում, բանջարեղեն ես լվանում, մեկ էլ տենում ես ջրի մի հատ անհարմար շարժում ու կեսը հայտնվեց պոլին էդ ջրի։ Ես էլ դա միշտ խուսափում եմ դրանից, ճիշտ ա, էլի ելքը գտնում ես, բայց սենց հանգիստ ու հավեսով գործդ չես անում։ Երեկ էր Նիկայի հետ խոսում էի, ասի ուզում եմ գնամ Վանաձոր, թող, էս կողմ էն կողմ, ասում եմ դե լավ, էլի վեր, լավ, ասում ա, ուզում ես գնա, ու որոշեցի, որ գնամ, էն էլ մարդիկ, որ օրը չկորցնեն, զանգեցին, բա գնանք, այդ կաֆել մետ նախ ընտրենք, չափենք, բերենք, որ մյուս օրը գանք ու միանգամից սկսենք կպցնելը, դե դրանից է լավ բան, կպցնել, քեզ կպցնել, մի այսօր այդ օրն ա հասել, Վանաձոր գնալս էլ ոնց որ հանեցի, հատ մենը արի, Ալեքսը շատ սկսել ա նեղվել, որ դպրոցից գալիս ա, ասում ա, մամ, էս դու էլի տանը չես, մի տեսա քեզ դրանից այնքան վատ եմ զգում, դրա համար հանեցի, կարա է գնայի միևնույնն անհատական տաքսիով եմ գնալու, որ կարողանամ լվացարանը բերեմ, առաքման համար ավելի թանկ գումար կուզեն, պետք ա 150-ն ու ավելը անցնես, որ անվճար բերեն, իսկ նենց արդեն գումար են ուզում, էն ա նույն բանն ա, հետս կվերցնեմ, կբերեմ։ Մի խոսքով, այսօր պատրաստվել եմ, տաքսին էլ պատվիրել եմ, ժամը 10-ին դուրս եմ գալու, արև լնի, անձրև լնի, ինձ չի խանգարում, դեմը կանգնելու եմ, մտնեմ դոմուս, մեկ էլ ասում եմ, քանի հասել եմ Վանաձոր, իմ իմացած մարդկանցից միս վերցնեմ, որ մի խոսքով էլի տանը չկամ։ Ես սիրում եմ, որ այդ կիսաֆաբրիկատները տան մտնեմ, պետքի դեպքում արագի մեջ հանում ես, օգտագործում, կամ մարդ ես պահի տակ տունը հյուր ա գալիս, կոֆես է քեզ։ Հանգիստ խղճով գիտես, որ ինչ որ թե մի լավ բան հաստատ կարաս հյուրասիրես էլի։ Էսքան բան, սիրելիներ ջան, հիմա մորս հետ մի հատ կոֆե եմ խմում, ուզում էի կոֆե պաստել, բայց թե Ալեքսը կթողա մեզ տենց բաներ, առավոտ բար լուսախառը վազում ա մի հատ տատի մոտ, իրա բար լուսն ասում, պաչպրոշտին անում, խեղճը թե քնացել ելնի կզարթնի, ու վсё, էլ ինչ քնել։ Հիմա գնանք մամաշիս հետ կոֆե խմեմ, հավաքվեմ, հագնվեմ ու դուրս գամ, 10-ին գալու է տաքսին։ Սիրելիներ ջան, կոֆեն խմեցինք, մաման գնաց, այ, ու եկեք իջնենք ներքև, քանի տաքսու ժամից դեռ կա, մի հատ ամեն դեպքում էս դուռն էլ եմ բաց թողում, օդ ա փոխվի, հələ էս ինչ եղանակ ա, անձրևոտ, մռայլ, որքանով ա ճիշտ չգիտեմ, մաման ասում ա, բանա, վաղվանից պետք ա տաքանա, հիմա թե ճիշտ կլի, թե սխալ, վաղը կգա կտենանք։ Եկեք բացեմ, սիրելիներ ջան, թութոներից մի հատ բեր լույս ասենք, թութոներս, շուխուրչիներ ջան, այ դուրս գալուց սենց կապիշոն եմ քաշում, շուխուրչիներ, բայր լույսներ, գնացինք, այս մարդկանց պլաշները, սոսինձն եմ է ուզում նայեմ, ուր ա սոսինձը բա, երևի թե գարաժում են դրել, երեկ ինչեր ենք առել, էս բաներից, սրանց անունները ես չգիտեմ, թե էս ինչեր ա, ամեն դեպքում, հետո սենց բան կա, չէ, որ ասում են ստյաժկա արվի, պետք ա ինքս, ոյ երեխեք, հլա նայեք, սաղ կեղտ ա, պետք ա թողանք սպիտակի, մեր ստյաժկեն, ոնց որ թե արդեն սպիտակ էլ ա, էս իմ կաֆելներն ա, չեմ ուզում նախշը շատ սենց ցույց տամ, որ վերջում հետաքրքիր լինի, էս սենց ա, մի խոսքով լրիվ քանդել ենք, ավիրել ենք, այ բայց էս պահը չհասկացա, էս խի ա սենց պահի չի հավասար, էս պահը, էս երևի գիպսոնիտով են դսելու, արդեն ինքան առել եմ, հիշում եք, չէ, որ ուստեղ սենց խողովակներ կար, դրանք լրիվ վերացել են, չկա էլ տենց բան, ու այ սենց ա գալիս։ Մեր խողովակները սենց գալիս ա, հենան հենց սիրուն մտնեմ տուն, ակուրատնի մաքրելս էլ կերևա, ամեն ինչս էլ արդեն սիրուն կերևա։ Էս էլ բացեմ, որ Նիկան ասում ա, բա այդ դուռը բացվելու ա։ Նիկա ջան, տես, որ բացվում ա։ Էս էլ քո խածի համար բացենք ու փակենք։ Էդ էլ էդ, էլ ինչ կա։ Ստեղ մի հատ վենտիլյատոր ենք դնելու, պարտադիր, ներտնային սպասարկման կանոններին համաձայն, տեղն արած ա, այնտեղ կար փակել ենք, որովհետև անիմաստ ա ստեղից շկաֆները առնելու, ստեղ էինք ուզում դնեինք, էն էլ Նիկան ասավ փակեք, որովհետև շկաֆը իտո չի թողալու, ոչ մի եսիմ թե ինչ անի։ Ահա, ստեղ ստյաժկա կոչվածն ա ու հենա սպիտակում ա արդեն։ Սենց բաներ, գնամ թութակներիս էլ կերակրեմ։ Նենց հետաքրքիր ա, ծաղիկով մի հատ միանանք։ Ու էս խառը իրավիճակով։ Մեկ հատ ու կես գիպսոնի դնեմ դեռ, հուսամ կհերիքի։ Որ արդեն աչքս վախում ա սենց բաներ առնելուց։ Կոպեկ, կոպեկ, վերջում դառնում ա մի հատ մեծ գումար։ Ու դրա համար քեզ ամիսներ ա պետք լինում, որ կարողանաս տակից դուրս գաս։ Հիմա սրանց, նայեք, իրանց կերը ոնց բերել եմ, կարելի ասել, տենց էլ մնացել ա։ Իրանք զուտ ուտում են էս փշոնկա կոչվածը, կորեկա ձավան։ Հիմա լցնեմ, իրանց էլ ապահովեմ, ջուրներ եկեմ փոխել ու թողամ գնամ Վանաձոր։ Եկել ենք, այստեղ իրոք ձյունը շատ է։ Այս հասել ենք Գյարդյար։ Քիչ կողքի նկարենք։ Ստեղ ձյունը շատ է։ Մի խոսքով, սենց պահեմ։ Ու գնանք։ Այստեղ որդի հետ խոսում ենք, ասում եմ, դոմս գնանք, էլ ուրիշ ուր կլինի։ Մի երկու տեղ ասեց, բայց ամենասկզբից դե մեզ հարմար ա մտնել դոմուսը, հետո համեմատ է ու հասկանանք, որտեղից վերցնենք, ինչ անենք, մի խոսքով։ Ստեղից էլ շատ ա ավելի։ Մազերս չեմ կապել, քանի որ անձրև ա, սրա կապիշոնն էլ ջրակայուն ա, որ չթրջվեն։ Ժողովուրդ, եկել ենք հասել Դոմուս։ Այս Վանաձորը, այս անձրևը միայն կարգի։ Ահա։ Молодцы։ Եկեք բարձրանանք, տեղը ճիշտ հիշում եմ։ Արագի մեջ գնանք։ Գնանք, ինչ կա, չկա։ Գտել եմ, այ, սենց լվացարաններ, բայց այսա կենանք։ Այ գինը ինչ հարմար։ Այս փոքր է։ Բարև ձեզ։ Մի տեղանոց լվացարան։ Մի տեղանոց լվացարան, քարային եք ուզում սենց թե ժեշտի մոտ։ Չէ, սենց էս որակի։ Կլոր, հա, թե քարային։ Քառակուսի, թեկուզ կլոր լինի, բայց մի քիչ մեծոտ լինի։ Ձեռքանալը մեծ տարբերակ, էլի մի քիչ տարբեր ճաշակի հարց։ Սենց տարբերակ ունենք, ինքը կլոր է, էլի ձեռքանալը մի քիչ նրանից մեծ է, համես ու շինք տեղով, էլի։ Սենց ունենք փոքր մեծ ու փոքր բանով, էլի, լվացարաններով։ Սրանք ինչքան են։ Սրանց գինը չկա ոնց։ Սա արժեքը 31 500։ Սա արվեստական քար է ինքը, պրեսովը էլի, որոնք սրանց բարձր է։ Այս կողմը սա, ասենք, ձեզ դիմաց չէ, պետք ասենք, որ բաներնի պատվի ենք գալ։ Երեխեք, նայեք, սեռին չկար, ես սա հավանեցի ու բավականին է զեղծվել է։ Հələ, այն որ շատ հարմար տարբերակ է։ Ահա, ճոճատուրների բազմաթիվ տեսականի։ Ես արեցի իմ ընտրությունը ամեն դեպքում ու մի գնանք, լավ էլի, համ շուկա, միս առնելու, այ, համ էլ, հա, ուրիշ տեղ էլ ասում եմ, տեղ էլ նայենք։ Ահա, Տոմոսից առաջացանք, գնանք էլ ուրիշ տեղ նայենք։ Գնանք, ինչ կա, չկա հայոց աշխարհում։ Հա, դե եթե ասում ես, ես անհետենք նայենք։ Կարող է մի բան գիտես։ Այստեղ ինչ-որ մեծ խանութ կա։ Էսա։ Այնպես դե նայենք։ Հարցից հետո բարձրանանք։ Մի տեղանոց ունենք։ Այս իրա բաներն էլ հետն է, հա։ Լավ, ցույց տա։ Այս պահին չգիտեմ, այս որ փողոցում եմ, բայց սենց կրճատ գնում ենք, լավ չի։ Հա։ Դե բեր գնանք։ սիրուն աղջիկ։ Այ, այս փողոց։ Եկեք կանաչի խոտերը։ Ինչքան են։ 500 դրամ։ 500։ Так։ Ժողովուրդ, հասնես այստեղ ու սունկ չառնես։ Դա այ այս կողմի կանաչին է նայենք։ Ինչ է պետք։ Բարև ձեզ։ Հլա դեռ նայում եմ։ Իմ տղաներ ասում էի, էսա, չէ՞։ Ես մտեղ սունկ տեսա։ Ահա։ Հա, բայց լավ է, դնենք էլի։ Այդ գինն ա դրած, հավասար դնել էի։ Հավասար է, որ նա։ Չեմ դրել էլի, որ չեմ Չէ, ձեռքը ուրեմն լավ է կառնե։ Լա նայ, ինքը նենց էլ վատը չի։ Հա, լավ խոշորներից։ Սև։ Հա, ահա, հա։ Ապրես։ Այ ընտիր ա։ Հա։ Привет։ Ասեցի քեզ մի հատ տեսնեմ, ես Հա։ ամեն օր նայում եմ, քեզ եկել ալեցի էի նայում ամուսին, որ ճանապարհում եք։ Ապրեք, շատ Ոնց եք։ ապրեք, լավ ենք։ Բայց այստեղ չեք ապրում, չէ՞։ Չէ, Ստեփանավան եմ Հա, ապրում։ լավ եք։ Հա, մերսի։ Դե լավ, ես էլ տանում եմ տրանսպորտ։ Հաջողություն ձեզ։ Էս ինչքանի էր, ապեր։ Իրար հետ 4400։ Վերջ։ Հա։ Էս երևի որ են դաբրած են խանութը, դա է ճամփին, հա։ Չէ։ Ես ինչ կարգի անձրև ու անձրև ա, միայն կարգի։ Ու ես արեցի իմ ընտրությունը, կլորի ու քառակուսու մեջ էի երկար մտածի։ Բայց հետո կողմնորոշվեցի։ Հետենք գնա։ Ինքը էլ ա թունելի մոտ ինչ ա կատարվում։ Կարգին ձմեռ։ Ձմեռ գալիս ա։ Վանաձորից եկել ենք։ Հիմա գնամ լվացարանը բերեմ։ Գնումներ էլ ունեի։ Սա իմ լվացարանը։ Տեղավորեցի այստեղ, այստեղ վերանորոգման աշխատանքների հետ սալիկ կպցնելու համար սոսինձն ա։ Հիշում եք չէ, որ խոհանոցում ունեի այ այդ վենտիլյատոր կոչվածը, ես որոշել եմ հանեմ, որովհետև դրա պետքությունը չկար, ինքը տարածքով շատ-շատ մեծ էր, ու չուզեցա էլի փոխարինեմ, էլի նորից նույնով, փոխարինել եմ փոքր վենտիլյատորով, ցույց կտամ։ Էսա հետաքրքիր ա, չէ՞, ավտոտնակը դարձրել ենք սենց պահոց, բայց թե պահը էսա թելադրում։ Սիրելի հետևորդներ ջան, հիմա գնանք առաջ ու տեսնենք էլ ինչեր են արել։ Ահա, սիրելիներ ջան, եկել եմ, հասել եմ տուն, ինչ լավ էր, հենց եկել եմ, Ալեքսը զանգում ա, ասում ա, մամ, այ մամ, մամ, դու տանն ես, ասում եմ, հա, այնքան ուրախացել էի, որ տանն եմ, եկեք էս անձրևանում, ինքը շատ սկսել ա նեղանալ ինձանից, որ գալիս ա տենում ա, ես տանը չեմ, վիրավորվում ա ինձանից։ Ես էդ արդեն սկսեցի հասկանալ ու միշտ նենց եմ ուզում անեմ, որ իրա գալու վաղ ես տունը լինեմ, երեխեք ջան, ցույց տամ անձրևանոցը, ոնց եմ խնամքով ամեն անգամ սիրուն պահում, որ ինձ երկար ծառայի։ Այս հենց մանրուքները իմ սիրուն մաման ա ինձ ասել, ասել տատիս խրատել ու մկրատել։ Ես էլ մինչև օրս կիրառում եմ, իրանից էլ գոհ ու շնորհակալ եմ։ Էս էս, մի գիտեմ, ասելու եք, բա գնումները ցույց եմ տալու, բայց ինձ թվում ա, որ մի բաժակ կոֆե չխմեմ, չգիտեմ ինչ կլինի։ Դրա համար, օպա, ուզում եմ, որ խմած լինեմ կոֆե, սիրելի հետևորդներ ջան, սիրուններ ջան։ Իմ ամենաբարի հետևորդներ ջան, ուրեմն եկել եմ մի հատ տեսել, որ ինչ կա, չկա, վարպետները ինչ տեղումն են, ինչ են արել, ինչ չեն արել։ Միսը միանգամից սառնարան եմ դրել։ Բայ, բա ջուրը, էս ինչ արի։ Սրճեփը մի տեսակ նենց ծանրոտ վեր կարա, մտածելով, որ ջուր կա մեջի։ Չէ, դե խիղճս էլ այնքան հանգիստ ա երեկ, որ ճաշ է եփել, շատ է եփել, պարզ ա, որ երեք հոգով այդքանը հո չենք ուտի։ Մի խիղճս հանգիստ ա, բայց Ալեքսս ոնց որ թե սոված չի, որովհետև հետո ուտելիք տանը մա, պետք ա խանութ ա գնան, առավոտն էլ մի համով բան ուտում ա։ Հիմա ես դրեցի իմ սուրճը, օй, դուք էլ դրեք ձերը, եկեք միասին սրճենք, առևտուրս ցույց տամ, հետո գիտեք, մտքումս ինչ միտք առաջացավ, այսքան ժամանակ նկատած կլինեք, չէ, որ խոհանոցը ինչ արինք, ինչ դրինք, ինչը քանդինք, ինչը ձևափոխինք, լրիվ ձեզ ցույց տվի։ Ու ճամփին սենց մտածում եմ, ասում եմ, ընկերուհիներս էլ էին, միշտ հարցնում, այ Անահիտ, ոնց ա բառան, օй, ասում էի, էն օրվա մեջ ներառում եմ, բայց հետո հասկացա, որ չէ։ առանձին նկարահանում անեմ, թեկուզ ամիսներ հետո, թեկուզ տարիներ հետո, հաճելի ձևով կնայվի, էլի։ Ու սկսեցի առանձին նկարահանելը, եղեք, այս կուրտկեն այնքան լավն է, ջրակայուն, առանց անձրևանոցի, տեսեք, մազերս նույնիսկ չի էլ խճճվել, մազերս սենց պահել էի, շուկա որ գնացի, կապիշոնս էլ այ սենց քաշում եմ, գնում է կարգին գործ։ Մի խոսքով, հիմա մի քիչ պատմեմ Վանաձորից, սենց համ գնում եմ, համ նեղվում, էլի։ Ասում եմ, օրինակ, ինչի՞ պիտի մեր քաղաքում, այդ պահին ոնց որ մի տեսակ մի քիչ նախանձ ես, էլի, դառնում, ջան, կոտես էպես։ Ասում եմ, ինչի՞ օրինակ մեր քաղաքում էլ չկա այն, ինչը որ ես եմ ուզում, ինչի գները տարբեր են։ Մի խոսքով, ինչուների պատասխանը մի քիչ ոնց որ գիտեմ, պարզ ա, որ մինչև երկրորդ, երրորդ ձեռքից գալիս ա հասնում մեզ, թանկանում ա։ Վանաձորը մի քիչ ավելի ուրիշ ա, կոնկրետ Լաչինի միջանցքը ամառ լինի, ձմեռ լինի, մառոզ լինի, օդը 40 ու 50 աստիճան լինի, այնտեղ մարդիկ միշտ կան, շուկան միշտ լիքն ա, հո ինչ կարգի սելավ էր, էն էլ իմ առևտուրն ա, որ ես արել եմ։ Էսա պետք ա նստեմ, էս բազուկներն եմ մաքրեմ։ Երևի միանգամից դանակն ու թասն է բերեմ։ Սիրելիներ ջան, ու մաքրեմ, հավեսով մազերիս նայում եմ, չայնանում, ներկելու, յա, շատ ա շուշու տերևում այդ սպիտակները ու ինձ ներվայնացնում ա։ Ահա, ու գլես եկել հասել ա ստեղ։ Էլ ինչ եմ գնել, ժողովուրդ, համով, համով, բազուկի ճավ էր։ Ասում եք, համի պետք է ասեք, ինչ ա, բա ստեղ չկար, որ ընդեղից ես առել, պատկերացրեք, ընդեղ էժան էր։ Ու ահագին էժան։ Դրա համար էլ ընդեղից բերել եմ։ Ոյ, հետո էս ա սուրճս խմեմ ու ասեմ, էլ ինչ եմ առել։ Հերթով ցույց կտամ։ Շատ, շատ ցուրտ ա։ Բայց մի տեսակ չուզեցա տուն գնամ, ուզում եմ ստեղ նստեմ, էս մաքուր, սառը հավեսով օդին ու կոֆես խմեմ։ Այդքան բան։ Երեկ չիր ուտելու լավ հավես ունեի։ Հո ամեն օր չես ուտի, չէ՞։ Այսօր այլ այդ հավեսը չկա։ Այսօր սուրճ խմելու հավես կա։ Էս Ալեքսի հետ մի քիչ բզբզանք։ Տենանք ինչ կա, չկա, ինչ ենք անելու։ Ու այդպես շարունակ։ Մեր մեծերը կասեին, աչքս մնում ա, հիմի աչքը մնում ա, լվացարանը սառը։ Շատ հետո առաջ գնացի, վայ, շատ, շատ։ Ուրեմն այնտեղ մի տեսակ կար, նրան շատ հավանեցի, այն կողքը նեղ տեսանյութում կտենաք, այն էլ ծորակի անցք չկար, ինքը զավածկոյ տենց էր արտադրվել ու պետք ա մենք անցքը բացեինք, ես չուզեցա, Աստված չանի, լավ չբացվի, փչանա, ինչ կլիներ, նախընտրեցի առնեմ են, որ ամեն ինչն էլ ուներ ու առա են, հետո սևը շատ դուրս եկավ, ճիշտ է, բայց հետո հասկացա, որ սև կաֆ էլ կլինի, ժողովուրդ, միշտ իմացեք, սև սառնարան կլինի, հետքը մի հատ, այսենց մատի ծայրով է կպնես, հետքը մնում է։ Դրա համար այդ սևից խուսափեցի, նամանավանդ լվացարանը, չէ՞, ասենք ախտահանիչ նյութերով, բանով, որ լվանա, ես վախեցա, որ իր այդ սիրուն փայլը խամրի։ Դրա համար հետ կանգնեցի, սիրուն գույն վերցրեցի, ուրախ զվարթ եկա, հասա իմ տուն։ Ինչը իմ համար շատ-շատ լավ էր։ Շուկան լիքն էր, մարդաշատ էր, գները շատ հարմար են, շատ նորմալ է, իրոք տարբեր է, ստեղի համեմատ շատ-շատ տարբեր է, արդեն նոր կարտոֆիլը կար, բայց ես չառա, որովհետև նկատել եք, չեմ ուզում շատ-շատ կարտոֆիլ օգտագործեմ էլ առաջվա պես։ Ես կարտոֆիլի փոխարեն ավելի համով բաներ եմ առել, բազուկի ճավերն եմ առել, այ մարոլը մոռացել եմ, մարոլ եմ առել, ինքիս հատնկի այնքան լավն ա, թարմ, տերևները լավը, ուղղակի իրանք նուրբ են, դե պարզ ա, ահա, հենց նայեք։ Այն մյուսը չհանում, ահա, սա եմ առել, հետո Ալեքսիս ամենասիրած բանն եմ առել, հələ գրառումների բաժնում գրող տեսնեմ կռահեցիք ինչ եմ առել, մինչև ցույց կտամ, ասեք տեսնեմ կռահեցիք ինչ եմ առել, խունկ եմ առել, ընտիր, խոշոր, ես խոշորն եմ ուզեցել, որ աերոգրիլում պատրաստենք հենա, աերոգրիլն էլ բերել եմ, որովհետև ոնց հասկանում եմ, զատիկն էլ եմ վերև անելու, ներքև չեմ անելու, խունկը ասեցի, չէ, բավականին էլ շատ եմ առել, որովհետև սունկը երբեք քիչ չի լինում, սունկից լավ բան մեկ էլ սունկը կարա առնի, հատնկի բանան եմ առել, դեղին, առանց մի հատ կետիկի անգամ, ահա, խնդրեմ, ընտիր, գույնը շատ գլուխ եկավ, շատ, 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 իրան սառնարան չենք գնում, գիտեք, մեկ էլ սա եմ առել, նարինջ եմ առել ու միս, խոզի միս, տավարի միս, որովհետև այնտեղ գինը շատ-շատ հարմար է ու թարմ է ու գիտես ինչ ես առնում, ոնց ես առնում, ինչևէ, էս էլ հլա եկեք, բազուկի ճավեր սիրողներ ջան, հավաքվեք, եկեք բազուկը մաքրենք։ Օհո, այս վերջիններից էլ կապրաստիկի ինձ պետք էր։ Խոհանոցային ինչի համար, օպա, այստեղ ընկերուհիս ա զանգը։ Ահա, սիրելիներ ջան, մեր մոտ բավականին ժամանակ ա անցել, ընկերուս հետ կոֆե ենք խմել, Ստեղ ինձ հետաքրքիր է Ալեքսը ինչ համովություն կուտի, նուշ կեր մի հատ։ Վեր կալ։ Վեր կալ։ Ծամի։ Չեմ կարող համոզեմ, որ Ալեքսը նուշ ուտել է սովորի։ Ծամի, Ալեքս։ Շտարա։ Լսում ա իմ Ալեքսն ինձ։ Խելոք մնա, դուրս չգաս։ Խաղաղ ձեռք չտաս։ Չէ։ Հետո խոկամ քո վազբան, հիմա չէ։ Նենց արա չի ջղայնանա։ Հետո կգամ քո տաքանամ, նոր կսպառվա։ Հա, դուրս չգաս, սուս ու փուս մնում ես այդտեղ։ Միջափնական ես դուրս չեմ։ Ահա։ Տարբերակ չկա էլ։ Հախ են գալու, սենց բան կլինի։ Սենց բան կլինի։ Դե դուք ինձ ասեք, ես իմանամ։ Ժողովուրդ։ Վազել եմ վերև, ներքև, վերև, ներքև, որովհետև այնտեղ այն ձևի աշխատանքները արդեն գնում, որ պետքա չտրորվի, էլի։ Իսկ այնտեղ էլ բաներ կա, որ ինձ պետք է։ Ուզեմ, չուզեմ, պետքա վազվզեի։ Վերև հա ներքև, վերև հա ներքև, առողջարար է և օգտակար։ Ասեք, որ այդպես է, հայաթում եմ, ահագին գործ արել, ֆիզկուլտուրա, ավազը սիրուն, հավաքել, քփացրել, մեկ ասում էի նկարեմ, մեկ էլ ասում եմ լավ է, իմաստը այդ նկարելու, խոսքի թե ես ոնց եմ, լապատկանամ, էնա դեմքիս կարմրությունը ասում է, հա, Ալեքս։ Ապրես քուչատնա, ես քուչատի հետ գործ չունեմ, ոնց ասես, ախպեր։ Էս մի հատն է։ Մի հատ ծամի։ Մի հատ ծամի։ Ծամի, Ալեքս ջան։ Նա ձեռները սառույցի կտոր է։ Սառույցի կտոր։ Բա տենց գործը ալնեմ։ Ախր ասեք, որ այդպես չի կարա, էլի լինի։ Այնքան նա որ, բայց օրը ոնց որ փոխվեց, եղանակը փոխվեց, որ ճիշտն ասեմ։ Ստեղ, օպա, այ ես համովությունն եմ լվացել, տեսքի բերել, շնորհքի բերել, Հիմի գիտեք ինչ եմ ուզում անել, կտրտեմ միանգամից ու նոր եփեմ, ուրիշ տարբերակ չկա, քանի որ մի խոսքով ինձ թվում է իրար հասկացանք, Ալեքսիս էլ Հա, կեր Ալեքս ջան, բա կտրել եմ, որ ուտես, Ալեքս ջան։ Դու ինքդ կեր, ցավդ տանեմ։ Ասում եմ չէ։ Վայ, Ալեքս։ Մինչև չի համոզվում, չէ։ Չի ուտում, հազարով չի։ Համ ուրախանում եմ, որ ինձ բաժին ա հանում։ Համ էլ ասում եմ, էй, այ բալա, այսօր ես, վաղը մի ուրիշը, ու դուք ու եսը մոռանում ես, բա տենց կլի, տենց չի լինի, մի խոսքով։ Բազուկի էս ա, չէ, վատը, որ կտրում ես, մեկ էլ թելեր ա տալիս ու արդեն այդ թելերը քեզ որ ներվայնացնում ա։ Ես որ ես եմ ներվայնանում եմ այդ թելերից ու լավ չի էլի։ Խաշենք։ Սխտորմածունն էլ անենք։ Հաճելի ձևով կվայելենք։ Այ, դեռ հետաքրքիր։ Այսօր Վանաձոր շատ-շատ քայլեցինք, Շատ ստեղից ընդեղ, ընդեղից ընդեղ, բայց կարևորը իմ սրտով եղավ, գոհ էի մի այլ կարգի։ Այդ որ մեծ գործ եղավ։ Այսպես։ Մի խոսքով։ Դրսը մի քիչ էլ քախան արեցի դարպասի կողքերով, ծաղկանոցիս տակի բարձյուղով, ասի կամաց, կամաց, ինչը աչքս տենում ա, սկսեմ կոկոտելը, թե չէ քոլը ալսուր բան ա, ասաց մեր լոռեցիներին, մեկ գետնի երեսին ես տենում, մեկ էլ արդեն բոյտ ա հասնում, այ տենց ես տենում, դրա համար դու սեկացին ուզում ես ոչնչացնես, որ գործիդ, հայաթիդ, տեսքը չգցի էլի ես վարդենք, հնարավորինս ուզում եմ, որ շնորհքով ու լավ լինի, որ ես իմ արած դրածից գոհանամ, այնպես չի, որ ես անում եմ կողքի աչքի համար, ոչ, ես սիրում եմ, որ իմ արած դրածից գոհանամ ու լավ զգամ։ Սիրելի հետևորդներ ջան, բարեկամներ ջան, հարազատներ ջան, այսօր Լաչինի միջանցքը առևտուրս եմ անում, մի աղջիկ, Անահիտ, պրիվետ, չեմ հիշում, ձայնագրեցի, չձայնագրեցի, այդ բան, բայ թե նկարում էի։ Կողքի աչքից, չէ, կերևար, որ մենք իրար այնքան լավ ենք ճանաչում, բայց չեմ ճանաչում։ Ուղղակի մարդը մտերմիկ ձևով բարևեց, ես էլ մտերմիկ ձևով պատասխանեցի։ Այդքան մի բան։ Վանաձոր հատուկ հյուր եմ ուզում գնացած լինեմ, գործերս վերջացնեմ, եղանակները կանգնի, որ մի հատ լավ կին կա, ում ես շատ սիրում, հարգում եմ, ուզում եմ գնամ իրան հյուր, մի քիչ նստենք, ասենք, խոսանք, շփվենք։ Էդ էլ եմ ուզում արած լինել, բայց երևի թե արդեն Զատիկից հետո, Զատիկն անցնի ու պարտադիր պլանավորել եմ, որոշել, հիմա որոշումս մի կատարացան, որ լավ լինի։ Ահա։ Մաքրելուց այնքան շատ ա թվան, ասաց ընկերուս, ասում ա, լվանում ես, կտրտում, գցում եփելու, դառնում ա երկու բուռ, բայց թե ինչ էլ դառնա, համով պատառ, եկեք իրան տենց ասենք, որովհետև ի սկզբանե շատ համով ա, սիրելիներ ջան։ Այդքան մի բան։ Այս հենց առանց ծորակի, որ ստեղ գործ եմ չէ անում։ Ակամայից գնում եմ 90-ականները, այն որ ջուր էինք կրում, մի խոսքով, ամեն դժվարություն էլ ես ինքս տեսել եմ, ամեն ինչի միջով էլ անցել եմ, կարևորը մարդ կոչմանը փորձենք մոտիկ մնանք էլի։ Իմ համար դա շատ մեծ դեր ու նշանակություն ունի։ Սիրելիներ ջան, հիմա տենց թողում եփի, քամիչս գտնեմ, տենոնց տեղ քամիչ կա, թե ոնց։ Թռչնակիս վանդակն եմ գցել, այս կողմը ինտերնետ չկա, ինքը դրանից խառնվածքի մեջ ա ընկնել, բայց թե ոչինչ, բան եմ դուրս լցնեմ։ Իմ Ալեքսին, որ այնտեղ նստում եմ, չէ, նստում ա, պահի տակ ոնց որ այն պահերը գա, որ կեսուր կեսրաս այնտեղ նստում, ունքան ասում, որ այն նստելու դիրքով է, պահկա այնքան շատ եմ նմանացնում ես։ Ու դա ամոթ էլ չի, որ նմանվի, քանի որ արյունակից եմ։ Հիմա, այ, բա եթե լավ քամի չլինի ստեղ, այ դա լավ չի, այ դա հենց լավ չի, հեչ։ Վայ, վայ, վայ։ Վայ, վայ, էս փոքր ա շատ։ Շատ փոքր ա նույնիսկ ես կասեի։ Էս էսպես։ Էս չեղավ։ Բաժակներն ա, էլի չեղավ, էստեղ էլ չեղավ, որոններն էնքան շատ են, մնաց տեղ նայեմ, թե որտեղ էլ չեղավ, բայց պտի լիներ, որ ճիշտ ասեմ։ Սեր, լավ քամի ջան, ուր ես դու։ Օպա։ Նետու։ Կմտածենք ինչ անենք։ Ներքևից էլ չեմ կարող բերեմ։ Վատը մենակ դա է։ Որովհետև ներքև արդեն սիրիոզնի գործեր ա գնում։ Մի խոսքով։ Այս հեռախոսը այս քյորփեքին կործանում ա, մի այլ կարգի։ Ասենց բան կլինի։ Աղմելեցնենք։ Մի հատ լավ խաշենք, հետո հավեսով սոխառած անենք։ Մածունով անմշանենք։ Վերջ։ Այ սենց։ Թե աչերս քեզ որոնել։ Շատ լավ ա։ Ընտիրություն, ժամանակին են ինչքան էի ցանում, են ինչքան է, որ սենց մանր գլուխներ էր տալիս, ու ես իրան տենց հանում էի, թերերն առանձին խաշում, տենց էլ իրան, չէ, ստեղ է չկա, տենց էլ իրան, ինչ էի անում, թթու էի դնում։ Մոռացել եմ արդեն որտեղ ինչ կա, բայց ժամանակին սենց սիրուն, այն վաղ կրոնկեքն այն չեմ, որ դա հլա մի 20 տարի հետ գնացեք, սաղ հին ամաներ են, շաքարաման, մի խոսքով այն հենց բան էր, ինչ կա, ոնց կա, չպարծենանք, անպակաս որ հայտարարություններ չանենք, որովհետև այսօր ապրելն ու գոյատևելը իրոք դժվարանում է։ Մտի սենյակ, Ալեքս, բանա, շուտ արա։ Կլինի, դե գնա։ Ինչ ես ուտում, բորշ։ Քո սիրած բորշ, ա, ուզում սիրտդ։ Բա ինչ է եփում։ Բազուկ, բազուկի ճավեր։ Բա ինչ ես եփում։ Բազուկ։ Բազուկ, հա։ Ճավեր։ Սրտո ջան։ Մտի տուն, Ալեքս։ Դե շուտ արա։ Հա, վերջապես։ Հույս ունենանք, որ իրոք գուցվանից լավ օր կլինի։ Անձրևները դադար են։ Մի հատ տները թափ տան ոտից գլուխ։ Ոնց որ էլի, ազիզ, սարերը բացվում ա հրեն։ Տենում ես ինչքան է ձնելը։ Հա։ Ստեղ մի հատ մանդարին եմ բերել, արի ուտենք։ Հա, էլի արի ուտենք, ինչ որ։ Էս մի մանդարին էր մնացել։ Էս յոգուրտը ո՞րտեղից։ Էդ առավոտը կուտես, դասի գնա։ Էս Վանաձորից է եղել։ Չէ, Վանաձորից չեմ առել։ Մի քիչ դեն է նստի, սրտիկ ջան։ Մի քիչ դեն է նստի, գանձես։ Մամա, կարող ենք իրար հետ անտառ, թե չէ։ Չէ, դեռ անտառի սեզոնը չի։ Մի քիչ էլ որ համբերես, իմ սիրուն Ալեքս։ Իմ թանկ Ալեքս։ Արի տես։ Հա։ Արի մի հատ քեզ պաչեմ։ Հա, հա։ Գլխակդ քաշի, որ գրիպ չուտես, մտնեմ ջան։ Դե քաշ։ Իմ տղեն մեծանում ա։ Կամաց, կամաց պեխերը դուրս ա գալիս, հա։ Հա, ջան։ Էլ չեմ կարալու քեզ պուճուրի պես սիրեմ։ Չէ, դուրս գա։ Չէ, դուրս կգա։ Դուրս կգա։ Հա, երևի դուրս կգա, էլի։ Երևի, էլի։ Հա, դե երևի։ Բա։ Երգ տենք սովորի, գիտես, վաղը երգի ենք, սրտիկ ջան։ Հա։ Վաղն էլ դպրոց եմ, չէ՞։ Սկսվեց էլի։ Հլասա, վաղը դպրոց եմ։ Դպրոց ես։ Երեխեք, էս սեզոնի մանդարին է։ Էն օրը նոր էին ստանում, մի տեսակ հավեսս Բայց տվեց։ կորիզա մեջ է։ Հա, լավ էլ նկատեցիր։ Հանի, հանի։ Ասի առնեմ։ Այդ որ խորը մտածում ես, անիմաստ էր էլի։ Հեչ լավը չի։ Լավը չէր։ Տատս կասեր, բերանթաց է գա։ Լավը չէր։ Մի քիչ ցամաք հաց դիլնի։ Տես լավն ա։ Դե լավը չէր։ Տես էլի։ Լավն ա։ Նստենք բալկոնում, հետո գնանք տուն, հա, Ալեքսանդր։ Հա, հա, գնանք։ Վատը չի համը, ուղղակի սոչնի չէ, քյութեղ չի։ Բայց թե առանց մրգի Ես իմ օրը չեմ պատկերացնում։ Անդիր։ Գնանք Ինգա քեռակինի հետ մի քիչ խոսանք։ Առավոտը զանգել էր, ասում էր Ալեքսը ոնց է։ Ասա բարեստացու էի։ Ասել եմ։ Դու իրան չես զանգել, չէ՞։ Զանգեցի չվեք արավ։ Հա։ Հա։ Բա ես չեմ ասել դպրոցում մի զանգի։ Չէ, չեմ զանգել։ Հիմա նոր ես զանգել։ Չէ, չես եմ զանգել։ Ինձ վախի զանգիր։ Որ գնամ պերաշկի առնեմ։ Հա։ Հա։ Ջան։ Չէ, ես քրինը չեմ զանգել։ Հա, ապրես, իրանք գործի են։ Իրանք գործի են, ես չեմ զանգել։ Ուս։ Նայեք նրա գործի, թե Խելոք մնա, չէ։ Նարեկը իրա գործերով։ Նարեկը իրա դպրոցում չի։ Բայց լավ են արև դուրս կգա, էլի, չէ՞։ Չէ, առանձրև չի գա, չէ՞։ Չէ, առանձրև չկա, հոգնեցի անձրևից։ Չէ, առանձրև չի գա, էլի, երթում չի գա։ Հելիքա, ինչքան անձրևություն, Ալեքս ջան։ Այնքան էլ բան արին։ Հելիքա, էլի, այսքան անձրև կա, բա։ Նա հելիք չէ, այսքան անձրև կա, հելիքա կա, էլի։ Գիտես չէ, որ շատ հեռախոսան ես աչոներդ կկարմրի, այդ սիրուն աչոները։ Չէ, շատ չեմ անի, էլ կպահեմ։ Դե ես քեզ ասում եմ։ Գնանք։ Կա, ես ես անտալու։ Չէ, դեռ չէ։ Գնալու ենք, ես քեզ խոստացել եմ, բայց հիմի դեռ չէ։ Ես քեզ խոստացել եմ, չէ, որ գնալու ենք։ Ուրեմն գնալու ենք, Ալեքս բալա։ Հա։ Պապայի հետ լավ ա գոնե գնացիր, իրար հետ էլ կգնանք, ես քեզ խոստացել եմ։ Հա, լավ կգնանք, հա։ Դե արի տուն գնանք, կմրսենք։ Հա։ Այդ մրգերը բեր, այս սելաֆոնի։ Տղա, բեր ու արի։ Պրծի ազիզ ջան։ Չթափի, չեմ սիրում, որ թափվում ա։ Գալիս ա իմ բալը։ Յալ։ Գնացի։ Ար։ Հետո ի՞նչ ես բացակում։ Ալեքս ջան, բազ։ Ի՞նչ բազուկ։ Էս կանաչ անունը բազուկի տերևներ ա, էլի։ Ա, ես գիտեմ ճաշ էի եփում։ Գնաս Ինգայից մի հատ մածուն բերես։ Խի։ Որ բազուկի հետ ուտենք։ Հա, հեսա կբերեմ, դե գնացի։ Սպասի, հենց մի չէ։ Ուզես կարամ խոսես լագը, որ բազի։ Չէ։ Սպասի, եթե տամ աղբն էլ տաս թափի։ Աղբը դերի խափը, Հա, պատկեր, հա վես, բա պետք ա ունենաս, է, ինձ օգնես։ Հա։ Հա, բա։ Դու ադուխ չես գնում, չէ։ Շատ շոգ է, շատ շոգ է։ Հնարավոր չէ, բայց գնալու ենք։ Ուր։ Սենյակի աղբն է բեր, են տոպրակի։ Ուր ենք գնալ։ Աղբը բեր քեզ բանը։ Բեշերով։ Հա։ Խի։ Տենց ա պետք։ Բեր։ Դուռը բացի բեր։ Հա։ Հա։ Շուտ արա։ Ցելոֆանի էդ ապելսինի կլեպները։ Հա, շուտ արա։ Հագի։ Դա տալ պետք է, դա։ Չէ։ Հա, ես գիտեմ։ Բանում ենք գնալու։ Դե գնա Ինգայից մի հատ մածուն։ Ո, միսկի օգուտներս են սաղրը։ Չգիտեմ։ Աղջակ։ Գնա տեք, որ չեն գնա, չէ՞։ Չէ, գնա։ Հա։ Շուտ կգաս, Ալեքս։ Մաման մեծ հավես ունե։ Չի ասա։ Աերոգրիլն էլ եմ բերել, որ սունկ սարքենք։ Հեսա։ Իքի Ալեքս ջան։ Շուտ կգաս, Ալեքս, բալա։ Այ, իմ կողքից ավազը դզել եմ սիրուն, գոնե մի ոտի տեղ բացել բիսեդկի գնալ գալու համար։ Հետո սենց մոտիկացրել, ավլել, հավաքել, սենց էլի խառը բաներ։ Շփում եմ։ Ասա վաղը, Ալեքս, վաղը։ Ասա վաղը։ Հա, հա։ Շինարարական աղբը հանել եմ դուրս։ Դե գնա, Ալեքս։ Ալեքս։ Մածունը չմոռանաս։ Գնա դե։ Всё, ես էլ սրանց տուն դնեմ։ Տես։ Այ, հենց ստեղ են, չէ՞, ասում, օխայ։ Ինչեր անուշ ա։ Ու շատ-շատ համ է գաբուրում։ Ահա, պատրաստեցի բազուկի ճավերը, մածունը առել ենք, բերեցի տասնյակ։ Հա, սխտորն էլ կմաքրենք ու համով, համով անուշ տանենք։ Դե, ամենահամը ճաշերից մեկը, որ շատ-շատ լավ է։ Ու ընտիս։ Հիմա գնամ տղուկիս հետ մի քիչ զբաղվեմ ու տեսնեմ որտեղ ենք հանդիպում։